Համացանցում հայտնված ահասարսուռ կադրերում հայեր չկան։ Տեսանյութերը նկարահանված են Սիրիայի տարբեր մասերում տարբեր ժամանակահատվածներում։ Քեսաբահայ զոհ չունենք, տեղեկացնում է Վազգեն Մեսրոպյանը։ Երկու հատ վիրավոր կա, այն էլ հաղորդել են հենց ահապայգիչները SMS-ի միջոցով, հայերը մենք զոհ չունենք այդպես։ Զոհեր չեն եղել, քանի որ քեսաբցի երիտասարդների խումբը ժամանակին տեղեկանալով կարողացել է բնակչությանը տեղափոխել Լաթաքիա, ասում է Մեսրոպյանը։ Տարեցները չեն կարողացել հեռանալ։ 22 հոգու ահաբեկիչները առևանգելու պահում են թուրք-սիրիական սահմանի մի բանտում։ 11 հոգի էլ անհայտ, չգիտեին մինչև այսօր որտեղ են։ Հենց այսօր իմացանք, որ արդեն 3 հոգի ազատ են արձակվել և մինչև կեսօր այդ երեքը կլինեն Լաթաքիայում։ Ահաբեկիչներն այժմ ապրում են քեսաբահերի տներում, այնտեղ ինտենսիվ թալան է, տեղեկացնում է Մեսրոպյանը։ Մեքենաներով տեղափոխում են Թուրքիա և այսօրվա առով Թուրքիայի մեջ մեր հայ ընտանիքներու դուները ինչ կա, այնտեղ արդեն վաճառվում են։ Հնչակյան գործչի տեղեկություններով քեսաբում բախումներ են սկսվել Ջափատ ալ-Նուսրայի ու ազատ բանակի միջև։ Սա մեծացնում է հայաբնակ ավանը հետ գրավելու սիրիական բանակի հնարավորությունները։ Մեսրոպյանը ողջունում է պաշտոնական Երևանի հայտարարությունները, սակայն կարծում է, որ պետք է ավելին անել։ Արտգործնախարարությունը պետք է միջազգային կառույցներից պահանջի պատժամիջոցներ կիրառել Թուրքիայի նկատմամբ։ Անկարայի վրա քաղաքական ճնշումը նաև քաղաքագետ Սերգեյ Մինասյանն է կարևորում։ Եվ Միացյալ Նահանգներ, եւ նաև այլ արմատյան եւ երկրներ եւ ասենք կազմակերպություններ, որ արձագանքեցին, դա նաև մեծամասամբ պայմանավորված է հայկական Սփյուռքի այնտեղ գործող կազմակերպությունների ճնշման եւ գործունեության արդյունքում։ Սակայն այս փուլում ըստ քաղաքագետի միջազգային գնահատականներից ավելի կարևոր է, թե ինչ արագությամբ սիրիական բանակը կարողանա վերականգնել դիրքերն ու ազատագրել քեսաբը։ Արկադի Գրիգորյան, Վահե Եղազարյան, ժամը լրատվական։